Լսեք ուշադիր։ Սահմանադրությունը թույլ է տալիս հասարակական կարգը պահպանելիս հանցագործին կապել եւ այլ եւ այլ չթվարկել, որոշակիորեն սահմանափակի ձեր այդ իրավունքը ազատ տեղաշարժել։ Հասկացաք, ասում հասարակական կարգ ենք մենք պահպանում։ Հասկացաք ոնց է, պարտադիր չի դուք վտանգ ներկայացնեք, մենք հասարակական կարգ ենք պահպանում։ Այդ գործողությունների ժամանակ ուշադիր։ Պարոն գնդապետ, Տենց ենք գտնում հարմար։ Մենք տես, հա, տենց է։ Երկար պետք է տևի, բայց ոչ։ Եթե դուք հիմա, եթե դուք ուզում եք ամեն ինչ Ես բարձր եմ ասում, որպեսզի լսեք։ Ուրեմն ես բարձր էի խոսում, որպեսզի դուք լսեք։ Հիմա նոր դուք հիմա ձեր գործողություններով ստիպում եք, որ մեր ակցիան շարունակվի, մինչև որ մենք մեկ վերջին 3 հաջորդ հանրային սոցցանցով իրազեկում, իրազեկում չի։ Ուրեմն մենք այնքան տեղ մնանք, մինչև որ կարողանանք։ Այսինքն կազմակերպելը, հավաքի իրազեկության մասին օրենքում գրված է կազմակերպելը ինչ տեսք պետք է կազմակերպվի, սոցցանցով էլ է դա համարվում կազմակերպել։ 131 հոգի գոյություն է։ 100 հոգի մարդ չկա, պարոն։ Ավելի։ Մենք 100 հոգի ավել կարող ենք լինել եւ իրավունք